13-ի գիժերը ադրբեջանի զինված ուժերը ագրեսիա են իրականացնել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ եւ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի բազմաթիվ ներկայացուցիչներ, զինվորներ հայրենիքի պաշտպանության դիրքերով անզնորացաբար զոհել են իրենց կյանքը եւ առաջարկում եմ 1 րոպե լռությամբ հարգել բոլոր զոհերի շատակ։ Այսօրվա դրությամբ մեր հաստատված զոհերի թիվը 135 է, բայց ցավոք մենք գիտենք, որ այս թիվը դեռևս վերջնական չէ, ունենք նաև բազմաթիվ վիրավորներ,